Կետերում ջրի մակարդակի կտրուկ նվազեցման հետևանքով ոռոգման ջրի դեֆիցիտի ծավալը կազմել ավելի քան 97 միլիոն խորանարդ մետր։ Այս մասին խորհրդանի արտահերտնիստում հայտարարել է ջրային կոմիտեի նախագահ Կարեն Սարգսյանը։ Նա պարզաբանել է, որ դեֆիցիտի լրացման համար Մղչանի և Ռանչպարի պոմպակայանների օգնությամբ ծրագրվում է արտադրել 22.1 միլիոն խորանարդ մետր ջուր, մնացած 75 միլիոն խորանարդ մետր կվերցվի Սևանից։ Նրա խոսքով պոմպերի հավելյալ աշխատանքը բարձրացնի էլեկտրաէներգիայի ծախսերը 450 միլիոն դրամով։ Ոռոգման սեզոնի սկզբից Սևանից բաց է թողնվել մոտ 154 միլիոն խորանարդ մետր ջուր, իսկ Արփա Սևան թունելով լիճ է թափվել 133.8 միլիոն խորանարդ մետր ջուր։ 31.4000 հեկտար տարածքի ոռոգումը ջրօգտագործողների կողմից իրականացվում է Մարմարիկի, Ապարանի, Ազատի ջրամբարների, Հրազդանգետի, Սևանա լճի, Մղչան և Ռանչպար պոմպակայանների աշխատանքի հաշվին նշել են։ Սարգսյանը պարզաբանել է, որ Հայաստանում 12 ջրամբարների առավելագույն լցվածությունն այս տարի կազմել է 526.7 միլիոն խորանարդ մետր, անցած տարվա 140.8 միլիոն խորանարդ մետրի համեմատ։ Նշենք, որ այս տարի շատ գյուղերի բնակիչներ բողոքի ակցիաներ էին անցկացրել կապված ոռոգման ջրի բացակայության հետ։ Սևանա լճից լրացուցիչ ջրառ իրականացնելու նախագծի քննարկումը խորհրդանում ի դեպ բավական թեժ է անցել։ Անդեմությունը մեղադրել է իշխանություններին սրանով փոխաշխատելու մեջ, իշխանությունը հիշեցրել անդեմության ոչ վաղ անցյալը։ Հիմա ուզում հասկանամ, այս փող աշխատելու միջոցնա շարունակում, որտեվ ձեր փողը պակասել է, թե այս տրամաբանության մեջ ոնց է տեղավորվում այս հարցը։ 2014 թվականի արժանիստերից մեկից, երբ քննարկվում էր Սևանա լճի զբաստողումների տարեկան չափաքանակը 1170 միլիոն խորանարդ մետրից դարձնել, բարձրացնել մինչև 240 միլիոն խորանարդ մետր, այդ նախագիծը 5 տարվա համար էր Տիկին Մկրտչյան, այն ժամանակ նաև պարոն Փաշինյանը շատ մանրամասն ներկայացրեց, թե ինչպես էր որ ձեր քաղաքական թիմի, հանրապետական կուսակցության ղեկավարման այդ թիմի կողմից այդ մեխանիզմը, բիզնես մեխանիզմը ինչպես էր գործում, այնպես որ եթե հետ եք գնացել քաղաքական այսպես պատմության մեջ էքսկուրս է կարել, կարող եք նաև այդ մեխանիզմն էլ ուսումնասիրել եւ այստեղ ավել հարցեր չտար։ Ես ինչ հանձնելու մասին եք խոսում, հիմա էլ Սևանի հանձնելու, ու պլյուս դրան ես չեմ ասել, որ մենք պարոն Մինասյան կբաց առեն, Ես չմոռանանք, որ իմ ընտանիքում ես առաջին պատերազմին կորցրել եմ հորեղբոր տղա 14 թվականին այն դիվերսանտները, որոնք որ գնացին մեր գերիները հետ եկան տուն, իմ եղբորը սպանողներն էին, Մայոր Աբրահամյանի սպանողներն էին այդրան, բայց մենք համաձայն ենք եղել, որ այդ նույն դիվերսանտները գնան ու մեր գերի ընկերները հետ գան տուն, նաև այս պատերազմին հորեղբորս թորն է զոհվել, այդ ինչի մասին եք խոսում, չհասկացանք, սաղը դարել եք հայրենասեր, մենք էլ այդտեղ Սևան ենք ծախում, չգիտեմ ինչ ենք անում։ Մի հատ վերցեք հլը ուշադրություն դարձեք, թե մենք ինչքան ջուր ենք վերցնում, վերցեք ուշադրություն դարձեք այն տարիների համեմատ, երբ որ 20% է եղել սակավաջրությունը, ինչի համար եք այդքան ջուր վերցրել։ Այսօր 40-ից 60% սակավաջրություն կա, բայց ձեզանից ուզում ենք ուղիղ այն քանակությամբ, ինչքան որ գետը մեզ պատահած ջուրը։ Խնդրում եմ պարոն Սարգսյանին ծանոթացնել, թե ինչ ոճով և ինչ ռետորաբանությամբ են խոսում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների հետ, մեկ, որովհետև խոսքը գնում է առաջնային մանդատ կրող միակ կառույցի մասին, դա առաջնայինը, երկրորդ փառք ու պատիվ ձեր բոլոր անցավորած, որոնք զոհված են մեր հայրենիքի պաշտպանության ընթացքում, այդ հարցը կարծում եմ բացարձակ չրել քննարկվել, ոչ մեկ դա կասկածի տակ կարծում չի դնում, բայց այս ռետորաբանությունը ազգային ժողովի պատգամավորների հետ անընդունելի է։ Հակալություն, պարոն Ամիջանյան, ընդհանրապես կա մի ռետորաբանություն, որը անընդունելի է ցանկացածի կողմից այս դալիճում, եւ ես բոլորին առանց բացառության կոչ եմ անում մնալ կոռեկտ ռետորաբանության մեջ։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը բեռնափոխադրումներով զբաղվող ռուսաստանյան ընկերություններին կոչ արել ուշադրություն դարձնել Լեռնային Ղարաբաղի տարածքներ ուժին։ Այնտեղ այժմ ակտիվ աշխատանք է ընթանում ենթակառուցվածքների ավտոճանապարհների վերականգնման ուղղությամբ, ուստի խնդրում են կուշադիր լինել այդ հեռանկարային տարածքի նկատմամբ, այն ըստի կունենա ակնհայտ տնտեսական օգուտ, ըստ ՏԱՍ-ի ասել է Լավրովը։ ՌԴԱ-ի գործնախարարը միաժամանակ կարևորել է, որ Ղարաբաղի տնտեսական զարգացումն ընթանա ռուսաստանի ակտիվ մասնակցությամբ։ 2021 թվականի ընթացքում արդեն 3-րդ հայկական ավիաընկերությունն է զրկվում օթանավ շահագործողի վկայականից, ինչը կոմերցիոն թռիչքներ կատարելու իրավունք է տալիս։ Այս մասին գրում է հետքը։ 2017-ից մինչև հիմա սա օթանավ շահագործողի վկայականի կորցնելու դեպքերի ամենամեծ ցուցանիշն է։ Այս տարվա ընթացքում իրենց վկայականներից զրկվել են Atlantic European Airways-ը, որը դեռ նախորդ աշնանը սնանգ էր ճանաչվել, և Fly Armenian Airways-ը։ Այս ամիս նրանց շարքը համալրել է Smart Airlines SPAN։ Աշխարհի խոշորագույն հումքային բորսաների առևտրային նստաշրջանների արդյունքում նավթի գները նվազել են, սահմանվել են հետևյալ գները։ Նյու Յորքի բորսայում նավթի WTI տեսակի գինը 1 բարելի դիմաց կազմել է 67.30 դոլար, նվազելով 1.7 դոլարով։ Լոնդոնի բորսայում նավթի Brent տեսակի գինը 1 բարելի դիմաց նվազել է 1.56%-ով և կազմել 69.49 դոլար։